Գեղարքունիքի մարզի Երանոց գյուղում, երբ հնչում է առաջին զանգը, ձայնը հարևան գյուղերել է հասնում։ Այստեղ երկու դպրոց կա։ Նոր ուսումնական տարին Երանոցում էլ դիմավորում են տոնական ու փոքրինչ պաշտոնական դրամադրությամբ։ Անուն ես։ Այդ ազգանը դեպավ է, գիտես։ Արդյոք գիտես։ Դպրոց գնալու։ Ավես սովորել ու չէ։ Ինչ ես դառնալու, չես ասում։ Տարածքային կառավարման և զարգացման նախարար Դավիթ Լոքյանը դպրոցի աշակերտներին սպասված լուրն անձամբ է հայտնում։ Շուտով ստիպված չեն լինի վթարային շենքում սովորել։ Հանրապետության նախագահի այցից հետո հանձնարարվել է, որպեսզի մենք նոր դպրոց կառուցենք Երանոսում, որը պետք է լինի սեսմակայում, որը պետք է լինի այսօրվա բոլոր չափանիշներին բավարարող դպրոց։ Ինչ պայմաններում են սովորում երեխաները, նախարարն անձամբ է ստուգում և խոստանում, ամեն ինչ անելու են նոր դպրոցի շինարարական աշխատանքները շուտ սկսվեն, շուտ էլ ավարտվեն։ Նախարարին սպասում էին նաև գյուղի մյուս դպրոցում, այն համեմատաբար լավ վիճակում է գտնվում, բայց Դավիթ Լոքյանն առաջարկեց չնայած տոնական օրվան առիթը բաց չթողնել և եղած խնդիրները ներկայացնել։ Ես որոշել էի, որ Մարտունու տարածաշրջանում պետք է անցկացնեմ այս օրը, և որոշեցի, որ առաջի բնակավայրում պետք է կանգնեմ, դա Երանոսն էր։ Կարելի ասել, ոչ մի առանձնահատուկ բան չկար, պարզապես որոշում էր Մարտունու տարածաշրջան և առաջի բնակավայր Երանոսն էր։ Ես գիտեի, որ խոշոր բնակավայրը, որտեղ մարդիկ աշխատում են, արարում են, շուրջ 600 աշակերտ ունի այս գյուղը, գյուղ ենք ասում 5500 բնակչով, ըստ ռեգիստրի տվյալներով։ Նոր դպրոց ունենալու լուրն աշակերտները ոգևորությամբ ընդունեցին, չնայած դժվարություններին և վատ պայմաններին։ Այստեղ հայրենիքի իրական պաշտպաններ են սովորում։ Կարօրյա պատերազմում հերոսաբար զոհված դպրոցի սան Նորիկ Սարգսյանի հիշատակին նվիրված այս անկյունն է փաստում։ Սոնա Հակոբյան, Սոֆիա Ժամհարյան, Աշոտ Գաբրելյան, Երկիրն Այսօր, Գեղարքունիք։